Այս տարվա ապրիլին, սակայն, արդեն գրանցվել է աշխատավարձերով ապահովված աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ՝ 783 547, որը 2018 թվականի ապրիլի նկատմամբ ավել է 242 119-ով կամ 44,7 տոկոսով։ Այսինքն՝ այս պահին արդեն լիարժեք ամփոփված մեր վերջին տվյալն է սա։ Մայիսի տվյալները դեռ ամփոփված չեն։ Այսինքն՝ 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում ստեղծվել է 242 119 աշխատատեղ։ Ընդ որում, աշխատավարձով ապահովված, եւ կարեւոր եմ համարում ասել, որ ես գիտեմ, որ շատ հաճախ լինում է հոռետեսություն վիճակագրությունների վերաբերյալ, բայց այս վիճակագրությունը ավելի քան վստահելի է։ Ինչու՞, որովհետեւ այս աշխատատեղերը կոնկրետ մարդկանցով, անուն ազգանուններով, վճարված աշխատավարձերով եւ աշխատավարձի դիմաց վճարված եկամտային հարկով ապացուցելի է, այսինքն՝ այս մի թիվ է, որը չի կարող ընդհանրապես որևէ առարկության տրվել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։